Բայց կարճ, ես ասեց օքեյ է, ավելին հնարավոր է։ Բայց շատ հագնի, որտեղ մեկ էլ միացրեց, հա։ Մեկ րոպե։ Ժորժան կարող է ջուր լինի ինչ-որ մեկի մոտ։ Երկու րոպե որտեղ պիտի բարձրանամ, ասեք։ Նիշտը սկսվեց, ներկայացվեց միջնորդությունը, որոշակի հարցադրումներ ներկայացրեցինք, նիշտը դեռ չի ավարտվել, հիմա կարճ ընդմիջում է, որից հետո կներկայացնենք մեր դիրքորոշումը եւ համապատասխանաբար եթե ինչ-որ հարցադրումներ կներկայացնենք ու արդեն դատարանը կհեռանա առանձին սենյակ կգնա որոշում կայացնելու։ Մեղադրող կողմի բերած փաստարկների մեջ ներողություն Պարոն Օրբելյան, մեղադրող կողմի բերած փաստարկների մեջ կան ինչ-որ հիմնավոր ապացույցներ, որը կապացուցի այդ մեղադրանքը։ Ու միանշանակ պատասխանը ոչ է, բայց որպեսզի բան չստացվի, էլի դե պետք է ես ասեի, ոչ իրանք պետք է ասեին, այո։ Քանի որ պետական գաղտնիքի հնարավոր թեմայի տակ, ոնց որ ասել են պետական գաղտնիքը ստորագրել ենք, փորձում ենք հասկանանք ինչն է պետական գաղտնիք, հեսա որ մենք խոսենք եթե պիտի հասկանանք, բայց ամեն դեպքում ոչ մեղադրանքի նկարագրությունը հոդվածը չէ, այն ինչ է ենթադրվում, ոչ նյութերը որևէ մենակ դավաճանության չէ, էլի որևէ այլ քրեական հոդվածի հետ կապված ինչ որ հանգամանք չկա։ Ըստ էության նկարագիրը ինչ որ մեղադրում են, դուք այդ բոլոր լրագրողները դրա տակ անցնում եք։ Ինչ որ ինֆորմացիա եք տարածում, ինչ որ ինձ հարցրել եք, ես ինչ որ բան եմ պատասխանել Անընդհատ խափամամիջոցի հարց բարձրացվել։ Հələ չենք ասել, հələ մենք մեր կարծիքով խափամամիջոց կիրառելու հիմքեր չկան, մեր կարծիքով քրեական հետապնդում հարուցելու հիմքեր չկան, մեր կարծիքով այս նյութերից չի բխում որևէ եղանակով գործի հարուցում։ Այսինքն մոտավորապես այն արգումենտացիան դե հարուցենք, հետո էլ քննենք, կալանավորենք, ապացույցներ ձեռք կբերենք, մոտեցումը ընդունելի չի կարելի անձին մեղադրանք առաջադրել, երբ որ չունես բավարար թույլատրելի վերաբերելի ծավալի ապացուցողական բազա։ Հիմա թե դրանք ոնց են ֆիքսված ուրիշ հարցա, դա պարզա նույնը չի ինչ որ վերջում մեղադրական եզրակացության փուլում, պարզա որ մեղադրանք առաջադրելու փուլը մի քիչ ավելի շուտ է, բայց միևնույնն է, պետք է լինի բավականին Այսինքն համարը ինչ հարց տվեցինք, դա հələ չենք պարզել, դա այս տվյալներով է, բայց դե հələ չենք ստուգել, դա հələ չենք ստուգել եւ այս տարբերակով է։ Մի քանի հարց հետաքրքիր։ Կոնկրետ այդ մեղադրանքի մասով իրենք կարողանում են ասել, որ պետական գաղտնիք է եղել դա, այդ ինֆորմացիան։ Պետական գաղտնիքի մասին բնդումից հրաժարվեց։ Հարցերը շարադրեմ, հետո ասեք, լավ։ Դա մեկ, երկրորդը, եթե այստեղ Պարոն Թևանյանի գործընկերներն էլ ասացին, օրինակ Էլինա Վարդանյան, որ ինքը այդ ժամանակ չի եղել падգամավոր եւ չի մասնակցել այդ նիստին։ Թևանյան ինքն էլ է ասել։ Հիմա եթե չի մասնակցել, ինչպես է ստացել այդ տեղեկությունը, արդյոք այդ հարցը քննարկվել է։ Խոսում ինչի մասխարաշը մեղադրանքը փակ նիստ եղել լսումներ են։ Ախր մեղադրանքը Եվ երրորդը ներողություն պարոն Օրբելյան։ Եվ երրորդ հարցը համարենք ինչ որ X ճանապարհով պատերի ականջադրել, տես դրան հետևից լսել է ներողություն, ստացել է պետական գաղտնիք համարենք այդ երկուսը ապացուցում։ Պետական գաղտնիք հավաքել, փոխանցել չկա։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ասում չկա, ոնց կա։ Բա իրանք ինչ են ասում։ Բայց եմ ասում, չէ, բա մենք ենք ուզում հասկանանք։ Այժմ ասում եմ շատ բարձ բան, մենք ասում ենք պետական գաղտնիք հավաքել, փոխանցել կա, ասում են չկա։ Ну բառացի տես չեն։ Պետք է ասեմ, չեն ասում չկա, ասում են ինչ որ գրած է, ասում եմ գրածի մեջ գրած չի, ասում է դե ինչ որ գրած է, ասում եմ մատ բարձ հարց ենք տալիս։ Մեղադրում եք այս մարդուն, որ պետական գաղտնիքա փոխանցել։ Ասում եմ ինչ որ գրած է, ասում եմ կարդում եմ գրածա որ այլ տեղեկատվություն, այս ինչ որ գրել եք ստեղից կարանք իմանանք որ նա պետական գաղտնիք, ասում եմ պետական գաղտնիք չենք պնդում։ Դե հիմա ասում եք հիմա որտեղից ինչ ունի, ինչա փոխանցել, ասում եմ պետական գաղտնիք հավաքել, մշակել, փոխանցել, մեղադրանք, այդ ձևակերպ X այլ տեղեկատվություն ինչ որ գրածա։ Ինչ ուրիշ բան եմ։ Դուք հիմա ելնում եք հարցրեք, գոնե հասկանանք, երրորդ փուլին եմ հասել։ X տեղեկություն, որը պետական գաղտնիք է կամ չգիտեմ ինչա, B ստացել է եւ երրորդը այդ ստանալը ոնց է փոխանցել։ Կապ չունի ինչա։ Եղանակի տեսություն է ստացել։ Ում եւ ոնց, այդ եմ հարցնում։ Բայց ես էլ եմ նույն բանը հարցնում, չեն ասում ոչ ոք։ Բայց այդ հարցի պատասխանը որ իմանամ, կասեմ, ես նույն հարցը, ես եմ ոնց է փոխանցել եւ ում էլ։ Այժմ նույն հարցը, այ որ գա, քննիչ է, եթե կպատասխանի հարցրեք էլի։ Բայց նույն հարցը մենք ենք տալիս։ Դե ասում են ինչ գրած է դա։ Ինչա գրած։ Դե հիմա ինչա գրած չեմ կարող ասեմ, բայց դա չի գրած։
Օրբելյան դատավոր է սովորաբար Բերեք sense անենք, նիստը հիմա պետք է կախված է նաև դատավորից, այս դատավորից ինչ ակնկալիքներ ունեն։ Բերեք sense էլի բոլոր գործերի, բոլոր դատավորներից ակնկալիք ունեմ արդարադատության եւ այս դեպքում որպես դատավոր իրար լիազորությունների պատշաճ կատարման։ Բոլոր կապ չունի, Նույնիսկ Վասիլ Մելքոնյանից։ եւ բոլոր անձանցից, ովքեր կրում են դատավորի կոչում, պատմուջան, նստած են որպես դատավոր, իրականացնում են դատավորի գործառույթներ, կլինի դա արդարադատության իրականացումը, թե որպես դատարան այդ գործառույթների իրականացում, իմ ակնկալիքը մեկն է։ Իրենց գործունեության պատշաճ իրականացում։ Իմիջիալից ավարտեմ, դա վերաբերվում է բոլորից, էլի, այսինքն բոլոր մասնագետներից եւ այլն։ Տվյալ դատավորի հետ ես որևէ նիստ չեմ ունեցել, ակնկալիքները չեմ կառուցում լավ կամ վատ դատավոր սկզբունքով։ Մոտեցումը հետեւյալն է՝ ներկայացնել իրավական, փաստական արգումենտները, ստանալ որոշումը, եթե ճիշտ է, ճիշտ չէ, մեր սրտով գտնում ենք, որ մենք բավարարված ենք, չենք բողոքարկում, գտնում ենք, որ իրավունքի խախտում է տեղի ունեցել, հիմա բողոքարկելու բողոքարկում ենք։ Տվյալ նյութերի ծավալով, տվյալ մեղադրանքով իմ ակնկալիքը խափանման միջոցի ուղղակի մերժումն է։ Ընդ որում մերժումն է, ոչ թե այլընտրանքային, ոչ թե գրավ մերժումն է, որովհետև այս ծավալի, այս տեսակի գործընթացով չի կարելի առնվազն այն նյութերի ծավալով, ինչ որ տեսել եմ առնվազն այն մեղադրանքի տեքստով, ինչ որ ունենք, չի կարելի ազատազրկման հարց քննարկել։ Ես ներողություն եմ խնդրում, պետք է բարձրանանք ընդմիջումը ավարտվում է, բայց նիստից հետո կգամ ավելի մանրամասն ելքը քննարկենք։ Ես մի բան հասցնել եմ, արդեն այսպես հարցը լույսից տեսնում, ինչքան կշարունակվի։